Ծննդոց գիրք 3-րդ գլուխ բացենք, ինչ մարդիկ կմիանան։ Ծննդոց գիրք 3-րդ գլուխ, այստեղից 15-րդ համարը պիտի կարդամ։ Սիրելներ, խնդրեմ, եթե դժվար չի, տարածեք եթերը, որ մյուսներն էլ տեսնեն, միանան։ Ողջունում եմ բոլորիդ, օրհնված եք դուք Քրիստոսով ամեն հոգևոր օրհնություններով։ Աստծո խոսքն ասում է, որ նա օրհնեց մեզ Քրիստոսում ամեն հոգևոր օրհնություններով։ Ես աղոթում եմ, որ Սուրբ Հոգին բացի մեզ այս խորհուրդը, Քրիստոսի խորհուրդը, որ մենք խորասուզվենք սրան, որ մենք հասկանանք սա, մենք հասկանանք այս խորհուրդը մեզ բացվի այնքանով, ինչքան որ տվել ա մեզ Աստված, այնքանով բացվի այս խորհուրդը հոգևոր օրհնությունների, ինչքանով որ տալուց ին նկատի ա ունեցել Աստված։ Եվ Եփեսացիների թղթում Պողոս առաքյալն էլ այս մասին խոսում, ես այսօր դրան անդրադառնալու եմ։ Օրհնված եք դուք Քրիստոսով, ողջունում եմ բոլորիդ, մեկ անգամ էլ խնդրեմ, ովքեր նոր են միանում, եթե դժվար չի, տարածեք եթերը, որ մյուսներն էլ տեսնեն, մեր մյուս քույր եղբայրներն էլ միանան մեր այս ծառայությանը։ Իմիջայլոց սա ծառայություն ա, այստեղ մենակ ես չեմ ծառայում ու մենակ ես վարձք չունեմ, ես ասեմ, դուք էլ ավարը իմ հետ եք կիսելու, որովհետև մենք լսելով սովորում ենք, սովորելով կիրառում ենք ավետարանի համար և մյուսների փրկության համար։ Եվ քո տարածելով դու նաև պատճառ ես հանդիսանում, որ մյուսները, ովքեր կարիք ունեն այս խոսքի, այս ծառայության, լսեն և օրհնվեն։ Եվ վերջում մենք նաև միաբան աղոթում ենք, ու սրա նպատակն է, որպեսզի մենք ունենանք արդյունավետ աղոթք այս երկրի վրա, լեցված իշխանությունով, կիրառելով մեր հոգևոր իշխանությունը։ Կարծում շատ հետաքրքիր պիտի լինի։ Բացենք ծննդոց գիրք 3-րդ գլուխ, ես տեսնեմ քիչ-քիչ միանում են մարդիկ, բարք տիրոջը ձեր համար, փոքր հարմարացնեմ։ Ողջույն Արեքուրիկ, դու ևս օրհնված ես Քրիստոսով, քույրս։ Ուրեմն, ծննդոց գիրք 3-րդ գլուխ, ես խոսելու եմ իշխանության մասին, հավատացյալի իշխանության մասին, որտեղ մենք խոսում ենք արդյունավետ աղոթքի մասին։ Հիշում եք, երբ որ օձին անիծելուց Աստված ինչ ասեց, երբ որ Եվան ասեց, օձը ինձ խաբեց, Աստված օձին ասեց, ես թշնամություն եմ դնում քո և կնոջ մեջտեղը, և քո սերունդի և նրա սերունդի մեջտեղը, նա քո գլուխը ճախճախի և դու նրա գարշապարը խայթես։ Ողջույն սիրելներ, ողջույն Նանոքրոջը, ողջույն Էդգար եղբայրը, ողջունում եմ բոլորիդ, օրհնված եք դուք Քրիստոսով, ուրախ եմ բոլորիդ համար։ Ուրեմն, ես թշնամություն եմ դնում քո և կնոջ մեջտեղը, և քո սերունդի և նրա սերունդի մեջտեղը, նա քո գլուխը ճախճախի և դու նրա գարշապարը խայթես։ Ես երբեք այս խոսքերը այսպես չեմ ընկալել, չեմ հասկացել, բոլորովին վերջերս ասա բացվելին, ուզում եմ բաժնեցեմ ձեր հետ։ Սիրելի, շատ կարևոր և հիմնային Աստված տեղ իրականում մարգարեական խոսքը ասում, դեռ շատ ու շատ օրեր ու տարիներ հետո, որ պետքա կատարվեին ու իրականնեն, և սա նեղ անձնական Եվայի ու օձին վերաբերվող խնդիր չէր, սա գլոբալ ամբողջ մարդկության և փրկագնմանը վերաբերվող հարց էր, սա հավատացյալների կարգավիճակին ու դիրքին վերաբերվող հարց էր։ Ես ասեմ ինչի, տեսեք, ես իմ նախորդ եթերներում խոսում էի իշխանության մասին, որ Հիսուսն ասեց Ղուկասի ավետարան 10-րդ գլխում, ասում է, ձեզ իշխանություն տվեցի կողքրտելու օձերի ու կարիճների վրա, Մաթևոսի 28-րդ գլխում և Մարկոս ավետարանի 16-րդ գլխում նա ևս խոսում է իշխանության մասին։
Պողոս Առաքյալը խոսում է հավատքի հոգևոր սպառազինության մասին, եւ 2 Կորինթասների 10-րդ գլխում նա եւս նշում է, որ մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծով զորավոր են բերդեր քանդելու, խորհուրդներ են քանդում։ Տեսեք, սա իրողություն է, որը կատարվում է հոգևորներում, հոգևոր աշխարհում։ Մենք շնչավոր բան չենք անում, մենք իրականում, երբ որ կանգնում ենք աղոթքի, մենք հոգևոր գործով ենք զբաղվում, եւ ասեմ, հոգևոր շատ լուրջ ու պատասխանատու գործով ենք զբաղվում, եւ հոգևոր աշխարհում պետք է վարվել հոգևոր կանոններով, հոգևոր աշխարհի կանոններով։ Քեզ կթվա, թե ծննդոց 3-րդ գլխի 15-րդ խոսքը ինչ կապ ունի սրա հետ, բայց ես, որպեսզի ավելի լավ հասկանալ լինի, ուզում եմ մի քիչ հերվից կամ ավելի հիմնային մատուցեմ այս խոսքը։ Լսեք, մենք, որ ասում ենք իշխանություն ունենք, սա պատահական չի, սա մենք չենք ասում, սա Աստծո խոսքն է ասում, ուղղակի մենք հավատում ենք սրան եւ վերցնում ենք սա Հիսուսի անունով ու կիրառում ենք մեր բոլոր իրավիճակներում, բայց սա սկսվել է դեռ ծննդոց գրքից։ Իրականում մենք, որ այսօր վայելում ենք Աստծուց մեզ տրված իշխանությունը խավարի ու նրա ողջ զորության վրա, որպես ոչ թե հարմարվողներ, պաշտպանվողներ, այլ թելադրողներ, պայմաններ թելադրողներ, իրավիճակը, իրավիճակի հուն փոխողներ, իրավիճակի նոր հուն տվողներ, իրականում սա եկել է դեռ Եդեմից։ Տեսեք ինչ ասում, ես նորից եմ կարդում ծննդոց 3-րդ գլուխ 15-րդ համարը։ Եվ ես թշնամություն եմ դնում քո եւ կնոջ մեջտեղը, եւ քո սերունդի եւ նրա սերունդի մեջտեղը։ Տեսեք, կնոջ սերունդի եւ նրա անօրենի սերունդի մեջտեղ Աստված ասում է, ես թշնամություն եմ դնում։ Իրականում սա վերաբերվում է ուղիղ իմաստով Հիսուսին եւ արդեն անուղակի ձևով ինձ եւ քեզ։ Կնոջ սերունդը դա Հիսուսն էր, որ պետքա կնոջից ծնվեր։ Սրանից հետո արդեն օրենքն ու մարգարեները պիտի վկայեին Հիսուսի մասին, որ պիտի արուս ավակ ծնվի, կնոջից պիտի ծնվի, որի հայրը պետք է լինի Աստված, որտեղ գրված է, որ Մարիամը Սուրբ Հոգուց պետք է հղիանա, եւ նա պետք է ջախջախի անօրենի գլուխը, նա պետք է վերջ դնի այն արհավիրքին, որը ստեղծեց Ադամը, որը ստեղծվեց մեղած անկման պատճառով, եւ այդ թշնամությունը վերաբերվում էր ուղիղ իմաստով Հիսուսին։ Այո, Հիսուսը խայթվեց, որտեղ գրված է, դու նրա գարշապարը կխայթես եւ նա քո գլուխը ջախջախի, բայց Հիսուսը մեկընդմիշտ ջախջախեց նա մեկընդմիշտ գլոբալ իմաստով հավիտենական ներողություն, ես ձայները անջատեմ, որ ավելորդ ձայները մեզ չխանգարի, ահա, ուրեմն նա մեկընդմիշտ հավիտենական նշանակություն ունեցող ջախջախիչ հարված հասցրեց խավարին, սատանան եւ նրա ողջ դրսեւորումներին ու զորության, ամբողջ խավար աշխարին, եւ նա տվեց մեզ իշխանությունը։ Հիմա տեսեք, ես թշնամություն եմ դնում քո եւ կնոջ մեջտեղը, եւ քո սերունդի եւ նրա սերունդի մեջտեղը, որպեսզի նա քո գլուխը ջախջախի եւ դու նրա գարշապարը խայթես։ Հիմա անցնենք արդեն Մաթեոսի ավետարան 28-րդ գլուխ, մինչ խոսքը կարդամ, Մաթեոս 28:18-րդ խոսքից պիտի կարդամ։ Նայեք, տեսեք ինչ հատ տեղի ունենում։ Ուրեմն ես գիտեմ, որ շատ քրիստոնյաներ մատերի արանքով են նայում իրանց իշխանությանը, ես գիտեմ, որ շատ քրիստոնյաներ անգամ պատկերացում չունեն իրանց իշխանության մասին, ինչ ունեն իրանք լինելով Քրիստոսի մեջ, ինչ իշխանություն ստացան, ինչ իշխանության են տիրապետում, Վլադեյ։ Ես գիտեմ, որ շատերը թերահավատորեն են նայում սրան, շատերը համարում են, որ իրանք ոչինչ են, որ իրանք ոչնչություն են, որ իրանք իզորու չեն հակառակվելու, բայց սա շատ կարևոր է, եւ ոչ թե սա նախասիրության հարցա, ոչ թե սա հարանվանական հարցա, ոչ թե սա հավեսի հարցա, այլ մենք ունենք իշխանություն ցանկացած պարագայում ջախջախելու անօրինության բոլոր դրսևորումները, եւ սա ոչ թե ցանկության հարցա, այլ մենք պարտավոր ենք սա անել որպես Աստծո լիազոր ներկայացուցիչներ երկրի վրա, որպես Աստծո որդիներ, որովհետեւ մենք արքայությունից ենք, մենք արքայության որդիներն ենք, եւ այս երկրի վրա լինելով մենք փնտրում ենք բացառապես արքայության շահերը։ Ողջունում ենք սիրելի Սեդա Քրոջը Կանադայից։ Մաթեոսի ավետարան 28-րդ գլուխ 18-րդ խոսքից կարդանք։
ամեն իշխանություն ինձ տրվեց երկնքում եւ երկրում ուրեմն գնացեք բոլոր ազգերը աշակերտեցեք նրանց մկրտելով հոր, որդու եւ Սուրբ Հոգու անունով նրանց սովորեցնելով որ ամեն ինչ որ ձեզ պատվիրեցի պահեն եւ ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջը երկու կարևոր բան որ ըստեղ ուզում եմ տեսնենք ինչ կանցնենք առաջ Հիսուսն ասեց ամեն իշխանություն ինձ տրվեց երկնքում ու երկրի դա սա նշանակում է որ տրված չէր եւ սա նորմալ է սիրելիներ եկեք հաշտվենք այս փաստի հետ Ադամը այսպես ասած եթե կարելի է այսպես ասել դավաճանության միջոցով հանձնեց ամբողջ ստեղծագործությունը գերության Եվ նրան ու մարմնով գրված է այս աշխարհի օթի իշխանը, դա ճշմարտություն է, նա թերևս ուներ իշխանություն, որտեղ Ադամի խաբելով նա խլեց այդ իշխանությունը, բայց Հիսուսը հիմա ասում է, ամեն իշխանություն ինձ տրվեց, երկնքում ու երկրի վրա, ուրեմն գնացեք, բոլոր ազգերը աշակերտեցեք, եթե մեր գնալը ու աշակերտելը կապ չունենար իշխանության հետ։ Հիսուսը այսպես չէր սկսի իր խոսքը։ Հիսուսը ուղղակի կասեր՝ «Գնացեք, աշակերտ դարձեք, սովորացեք եւ այլ եւ այլ»։ Բայց Հիսուսը սկսում է սկզբից. «Ամեն իշխանություն ինձ տրվեց երկնքում եւ երկրի վրա»։ Ուրեմն գնացեք, այսինքն այն իշխանությունը, որը խլեց, վերցրեց Հիսուսը, նա տվեց մեզ այդ իշխանությունը, նա այդ իշխանությամբ, այսինքն նա մեզ լիազորեց լինելու իր ներկայացուցիչները եւ իր փոխարեն, նա մեզ լիազորեց հանդես գալ իր անունով եւ իր փոխարեն։ Եվ Հիսուսի առումով գրված է, որ նա քայլում էր հրաշքներ անելով եւ սատանայից հարստահարվածներին բժշկելով։ Հիմա մեր նորմալ կենսակերպի նկարագիրը պիտի լինի սա, ինչ որ անում էր Հիսուսը երկրի վրա, որտեղ Հիսուսը վերցնելով իշխանությունը դա տվեց մեզ, այդ պաշտոնական լիազորությունը մեր վրա է, եւ մենք իրոք ունենք իշխանություն խավարի եւ նրա ողջ զորության վրա։ Եվ այստեղ հաջորդ կարևոր բանը տեսեք ինչ է ասում, հետաքրքիր է, որ այստեղ չի ասում, ուրեմն գնացեք, բոլոր ազգերը ավետարանեք, բարի լուրը պատմեք։ Ստեղ օգտագործում է աշակերտել բառը, սովորացնել բառը։ Ես գտնում եմ, որ ավետարան քարոզելուց բացի, պարզապես բարի լուրը փոխանցելուց բացի, մենք պիտի նաև աշակերտ դարձնենք, մենք պիտի սովորացնենք։ Աշակերտ դարձնել նշանակում է մարդուն հասցնես այն կարգավիճակին, որ ինքը պատրաստ լինի մեկ ուրիշին էլ ինքը սովորացնի, մեկ ուրիշին էլ ինքը դարձնի աշակերտ։ Եվ աշակերտ դարձնել ընդհանրապես չի նշանակում պատմես բարի լուրի ու փրկության մասին, աշակերտ դարձնել նշանակում է հասցնես նրան այդ իշխանությանը, որ ինքն էլ արդեն հանդես գա որպես Քրիստոսի լիիրավ ներկայացուցիչը, այսինքն նրա աշակերտը այս երկրի վրա, եւ դրա համար Հիսուսն ասում է ամբողջ ազգերը աշակերտեցեք նրանց մկրտելով հոր, որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Մարկոսի ավետարան 16-րդ գլուխ, այստեղ շատ ավելի հետաքրքիր է շարադրում միտքը Մարկոսը, Մարկոս ավետարան 16-րդ գլուխ 15-րդ խոսքից։ Եվ նրանց ասեց աշակերտներին. Գնացեք բոլոր աշխարհ, ավետարանը քարոզեք ամեն արարածի, ով որ հավատաց եւ մկրտվեց կփրկվի, եւ ով որ չհավատաց կդատապարտվի։ Նրանց էլ, որ հավատացին, այս նշանները կհետևեն։ Իմ անունով դևեր կհանեն, նոր լեզուներ կխոսեն, օցեր վեր կառնեն, եւ եթե մի մահարի դեղ խմեն, նրանց վնաս չի տա, հիվանների վրա ձեռք կդնեն եւ նրանք կառողջանան։ Հիմա ես ուզում եմ այստեղ ուշադրություն դարձնենք, ասում է, ով որ հավատաց, գնացեք ամբողջ աշխարհը ավետարանը քարոզեք, ով որ հավատաց, այս նշանները կհետևեն։ Ես գիտեմ, որ շատ ծառայողներ սովորացնում են, որ որպեսի մարդ կարողանա դևեր հանի, որպեսի նա կարողանա օցեր վեր առնի, իհարկե սա խորհրդանշական իմաստով է, որպեսի նա կարողանա բանեցնի, ունենա եւ բանեցնի իշխանությունը խավարի եւ նրա ողջ զորության վրա, իրան պետքա դեռ երկար, երկար տարիներ նստի իր հովվի ոտքերի մոտ,
երկար տարիների փորձառություն ձեռք բերի ու եթե Տերը կամենա, Տերը հաճի եւ արտոնի թերևս մի օր ինքը հասնի այդ կարգավիճակի, սա ամենամեծ, ամենափնթի սուտն է, որ մտել է եկեղեցիներ եւ սա ամենամեծ խափեությունն է, ավելի գեշ ձև չէին կարա ծառայողները խափեին հավատացյալներին, սա ամենամեծ ստությունն ու խափեությունն է, հիմա ես կարդում եմ, դուք ուշադիր նորից հետևեք, գնացեք բոլոր աշխարհ ավետարանը քարոզեք ամեն արարածի, ով որ հավատաց եւ մկրտվեց կփրկվի. Երկրորդ կետը, նրանց էլ որ հավատացին, 17-րդ խոսքն է, այս նշանները կհետևեն. Հիմա ես խնդրում եմ նրանք, ովքեր մանավանդ իմ վերը թվարկած կատեգորիայի մեջ են, այսինքն սովորել են, որ իրանք դեռ երկար կներեք այս ժողովրդական արտահայտության համար դեռ շատ հաց ու պանիր պիտի ուտեն, որ հասնեն սրան, այն էլ հլա հարցը կհասնեն թե չէ, մանավան նրանց ես ասում եմ լայն բացարեք ձեր աչքերը ու տեսեք այստեղ ինչ է գրված, այստեղ գրված չի, որ մի օր գուցե, եթե Տերը կամենա, եթե Տերը հաճի, քո հոգևոր հասակը եթե թույլ տա եւ այլ եւ այլն, այստեղ գրված է նրանց, ով կհավատա, այս նշանները կհետևեն, այսինքն դու հենց հիմա վերկաց գնա ինչ որ մեկին քարոզի ավետարան, որ նա չի լսել, որ ինքը տեղյակ չի, պատմի բարի լուրի մասին, պատմի Քրիստոսի կատարած ավարտուն գործի մասին, պատմի նրան, որ նա իշխանություն ա տվել իրան հավատացողներին եւ ինքը արդեն պատրաստ ա, եթե հավատաց, գրված ա, այս նշանները կհետևեն, այն անձնավորություն, ում դու հենց նոր պիտի քարոզես, այս նշանները կհետևեն, իմ անունով դևեր կհանեն, ես ասեմ դևեր հանում են իշխանություն ունեցողները, ովքեր որ ունեն իշխանություն, սա նշանակում է, որ նրանք անմիջապես ստանձնում են այն իշխանությունը, որ տրվել է մեզ Քրիստոսից, նրանց, ովքեր կհավատան, իմ անունով դևեր կհանեն, սա մեկ, նոր լեզուներ կխոսեն, օձեր վեր կառնեն, եւ եթե մի մահարիտ դեղ խմեն կամ թույն խմեն, նրանց վնաս չի տա, հիվանների վրա ձեռք կդնեն եւ նրանք կառողջանան, ես չգիտեմ որտեղից է այդ անհեթեթությունը մտել եկեղեցիներ, բայց շատ եկեղեցիներում այսպեսի մի հատ ստերեոտիպ կա, կարծրատիպ կա, որ իրանք դեռ շատ թույլ են, շատ տկար են, շատ փոքր են, դեռ շատ քիչ են եկել եկեղեցի, որ հիվանների վրա ձեռք դնեն, դե դա մենակ հովիվը կարան, դա մենակ կարան անեն ավակ ծառայողները, դա մենակ կարան անեն այդ օծությունն ունեցողները, սիրելիներ, ցանկացած մեկը, որ հավատաց Քրիստոսի կատարած ավարտուն գործին խաչի վրա, նա ունի այդ իշխանությունը բանեցնելու, կիրառելու, քանդելու սատանայի գործերը, եւ սատանայի գործեր քանդելը ես նորից կարդում եմ, ուրիշ բան չի, պետք չի ավելորդ բաներ երևակայել, սա է դևեր հանել, օձեր վերառնել, հիվանների վրա ձեռք դնել, որպեսզի առողջանան, ես այ մարգարեության մեջ Հիսուսը կարդաց այդ հայտնի տողերը, ասես Տիրոջ հոգին ինձ վրա է, գերիներին ազատագրելու, աղքատներին ավետարան քարոզելու, կոտրած սիրտ ունեցողներին բժշկելու, սա ուղիղ իմաստով նշանակում է սատանայի գործերը քանդել, այն գերությունը, որով սատանան գերել է մարդկանց, մենք քանդում ենք դա եւ դա հնազանդեցնում ենք ավետարանն, այսինքն եթե մեկը հիվանդ է, ձեռք ենք դնում նրանց վրա եւ առողջացնում ենք, որ եւ հնազանդեցնում ենք դա ավետարանին, եթե մեկը ինչ որ գերություններ ունի, մենք ազատագրում ենք Աստծո խոսքով, ավետարանով, այսինքն մենք քանդում ենք սատանայի գործերը, եւ սա նախընտրության հարցի, սա մեր համար սիրելի նոր ուխտի քրիստոնյաներ, սիրելի Աստծո ծնվածներ, սա մեր համար պարտականություն է, պարտավորություն է, Պողոսը ես առնում ասում է, վայ է ինձ, որ չքարոզեմ ավետարանը, ես ուզում եմ ամեն մեկս լցված լինենք այս հոգով, ամեն մեկս ստանձնենք այս սուրբ պատասխանատվությունը, սուրբ պարտավորությունը եւ քայլենք այս վերջի օրերում այս երկրի վրա, ինչպես Քրիստոսը, որտեղ գրված է, ինչպես նա էր, այնպես էլ մենք ենք այս աշխարհում, եթե Աստված թշնամություն ա դրել կնոջ սերնդի եւ օծի մեջտեղ, նշանակում ա, որ ոչ միայն Հիսուսը արեց դա, ուրեմն ամեն բան արված ա, մենք այլևս ոչինչ չունենք անելու, սա վերաբերվում ա միայն մեր փրկագնմանը, մեր արդարացմանը, մեր որդիական կարգավիճակին, բայց Աստված այնքան զավեշտալի ա վերաբերվում սատանայի հետ, նայեք, գուցե քո մոտ հարցը առաջանում, եթե Հիսուսը դա արել ա, ինչի կարիք կա մենք էլ անընդհատ անենք, որովհետեւ սատանան դեռ երկրի վրա գործում ա, եւ հետաքրքիր է,
Satanan, espes asats, kneri kes artaytsyan samar, astsun ktsets martu mijotsov yev martu pacharov. Ast Satanan kpav astsu amena sireli, yerevi te amena geghetsik tegin, nra stegtsagortsyan katarelutyun martner. Satanan martun kpav, Satanan martu mijotsov durs ekav astso dem, nra stegtsagortsyan dem, nra imastutyan dem, nra gitutyan dem, yev astvats khostatsav vor ես հենց այդ նույն մարդու միջոցով ջախջախելու եմ քո գլուխը, դու մարդուն կպար, դու իմ ստեղծագործությանը կպար, այն ինչին որ դու կպար, ես հենց դրա միջոցով քանդելու եմ քո գործերը, ես թշնամություն եմ դնում կնոջ եւ քո սերունդի մեջտեղը, կնոջ սերունդի եւ քո մեջտեղը, եւ ինքը ջախջախելու է քո գլուխը, եւ գիտեք Զավեշտալին որնա, ոչ թե մի անգամ Հիսուսը ջախջախեց եւ վերջ, այլ Հիսուսը մեզ իշխանություն տվեց խավարի եւ նրա ողջ զորության վրա, որ անընդհատ պահենք նրա գլուխը ջախջախած, անդադ քանդենք նրա գործերը, որ ինքը երբեք չմոռանա Գողգոթայի իրողությունը, որ ինքը երբեք շնչելու ժամանակ չունենա։ Սիրելի քրիստոնյա, գրված է, որ նա մարմնի գլուխն է, նրա մարմինը եկեղեցին է այս երկրի վրա, և եկեղեցին հանդիսանում է նրա լիազոր ներկայացուցիչը։ Ես չեմ հավատում եկեղեցու այն ֆորմատին, այն մոդելին, որ ինքը ուղակի ապրում է մի օր փրկվելու հույսով, մի օր արքայության մեջ հայտնվելու հույսով։ Մենք արդեն արքայության մեջ ենք, գրված է, որ Աստծո արքայությունը ուտելիք ու խմելիք չի, այլ արդարություն, խաղաղություն եւ սրբություն, Սուրբ Հոգով ուրախություն, Սուրբ Հոգով ձեր մեջ, արքայությունը արդեն մեր մեջ է, եւ մենք ունենք համապատասխան իշխանություն քանդելու Սատանայի գործերը։ Այսինքն, նա մեկ անգամ կպավ մարդուն, նա մեկ անգամ կպավ ստեղծագործությանը իդեմս մարդու, բայց Աստված այդ մեկ անգամը գլոբալ իմաստով ջախջախեց նրա գլուխը, Աստված մեկ անգամ այդ մարդու միջոցով հավիտենական նշանակություն ունեցող գործ արեց, բայց նաև տվեց մեզ իշխանություն որպես Հիսուսներ այս երկրի վրա, որտեղ գրված է, որ նա շատ եղբայրների անդրանի կլինի։ Հիմա մենք ունենք համապատասխան իշխանություն, որպեսի անընդհատ շարնակենք ջախջախել նրա գլուխը բոլոր իրավիճակներում։ Այո, նա պարտված է, այո, նա հայտնապես խայտառակված է, նա մերկացած է, նա զինաթափված է, բայց Պողոս առաքյալը գրում է՝ հակառակվեք Սատանային, եւ նա պիտի փախչի ձեզանից։ Ես ասեմ, երբ որ եկեղեցին հասկանալով հակառակվում է Սատանային, ինչի նկատի ունեմ հասկանալով ասելով, հասկանալով իր իշխանությունը, իր դիրքն ու կարգավիճակը, ով է ինքը, ինչ դիրքից է վերաբերվում ու վարվում Սատանային եւ նրա դրսևորումներին, ես սա ինքն նկատի ունեմ, երբ որ եկեղեցին սա հասկանալով հակառակվում է, այնտեղ ուրիշ տարբերակ չի մնում, չի, դու չես կարա հակառակվես ու հանկարծ վերջում պարզվի, որ դու պարտվեցի, գրված է հակառակվեք Սատանային, եւ նա պիտի փախչի ձեզանից, այնքանով նա պարտված, այնքանով նա զինաթափված, որ մենք մեր ցանկացած պայքարի ելքը գիտենք։ Ուղղակի այստեղ խնդիրը կայանում է նրանում, մեր հավատքը եւ մեր իշխանությունը բանեցնելը, կիրառելը։ Շատերը չգիտեն այս մասին, ոչ թե նրանք չունեն այդ իշխանությունը, այլ չգիտեն ուղղակի այս մասին։ Սա նման է նրան, որ մեկը ունենա շատ հարուստ ժառանգություն, բայց ինքը տեղյակ չլինի, ինֆորմացված չլինի, ենթադրենք իր պապեր իրան թողել են հարուստ ժառանգություն, բայց որոշ իրավաբաններ հանդգնել են չհայտարարել, իրանց իրավունք են վերապահել, չկարդալ կտակը, կտակի թուղթը, ժառանգության թուղթը, եւ մարդը ապրում է այս երկրի վրա վաստակելով, մաքարելով այնինչ ինքը ունի ամեն բան լիարժեք կյանքի համար։ Սա տիպիկ օրինակ է, որ մենք ունենք ամեն իշխանություն մեզ տրված, Հիսուսն ասեց, ամեն իշխանություն ինձ տրվեց երկնքում ու երկրի վրա, ուրեմն գնացեք։ Հիսուսը իր իշխանությունը տարածեց եղբայրների վրա, տարածեց եկեղեցու վրա եւ պատվիրեց գնացեք, այսինքն իմ ու քո գնալը սա ուղիղ համեմատական է Հիսուսի գնալին, գնալուն, իմ ու քո հայտնվել ինչ որ տեղում, ինչ որ իրավիճակում, սա ուղիղ համեմատական է, որ Հիսուսը պիտի հայտնվի, Հիսուսը կհայտնվեր այդտեղ, այդ իրավիճակում։ Եթե Հիսուսը նավակի մեջ վերկացավ ու սաստեց փոթորիկին, ուրեմն հիմա մեր հերթն է անելու, հիմա մենք պիտի անենք դա, որտեղ մենք հանդիսանում ենք նրա մարմինը,
այսինքն ուրիշ խոսքերով ասած նրա ձեռքերն ու ոտքերը այս երկրի վրա ունենալով համապատասխան իշխանությունը եւ ես կարծում եմ սա ամենամեծ զավեշն է որ Աստված արել է Սատանայի գլխին որ ոչ միայն ես մեկ անգամ պիտի Հիսուսի միջոցով ջախջախեմ քո գլուխը այլ տալու եմ իմ որդիներին իշխանություն որ նրանք անընդհատ ամեն իրավիճակում միջև քո կրակի լիճ ընկնելը ջախջախեն քո գլուխը բոլոր իրավիճակներում քանդեն քո գործերը բոլոր իրավիճակներում իրականում սիրելներ հիմա Հայաստանն ու Արցախը շատ կարիք ունի այսպիսի արկածախնդիր հավատացյալների ովքեր գիտեն ով են իրանք ով են հանդիսանում իրանք լինելով Քրիստոսի մեջ ովքեր տիրապետում են իրանց իշխանությանը հոգևոր եւ քանդում են Սատանայի գործերը ես գիտեմ որ նրա գործերը այսպես թե այնպես քանդվելու են բայց այսօր Աստված մեզ ա դրել Հայաստանում ու Արցախում Աստված այսօր մեզ ա կարգել այս երկրում եւ մեր շրջապատը եւ այն միջավայրը որտեղ մենք ապրում ենք սպասում են մեզ ակնկալում են Աստծո որդիների հայտնությանը ես դրա համար եմ ես մի քանի օր կոչ անում որ որպես Աստծո որդի արթնացի ու հայտնվի քո իրավիճակներում Հիսուսի անունով քանդելով անօրենության բոլոր խորհուրդներն ու բերթերը եւ ամեն բան հնազանդեցնելով Աստծո արքայությանը Հիսուսով սիրելներ հնարավոր չի հակառակվեք Սատանային եւ նա չփախչի այդպիսի ելք չի տվել նրան Աստված երբ որ հակառակվես նա միշտ պիտի փախչի նա միշտ պիտի հալածական լինի քո առաջ նա միշտ պիտի ալտերնատիվ տարբերակներ մանգա փախչելու որտեղ խոստում ունենք մենք գրված է թեև նա մեկ ճանապարով դուրս գա քո դեմ 7-ով պիտի փախչի 7-ով փախչելը սա նշանակում է խուճապ այսինքն երբ որ թշնամին կազմակերպված գալիս է սա մարտավարության մեջ թերևս այն ժամանակներում ավելի ակն հայտա պարզա երբ որ թշնամին գալիս է նա գալիս է մեկ ճանապարհ նա գալիս է կազմակերպված երբ որ նա գրող է իրականացնում նա անում է դա կազմակերպված եւ մտածված բայց երբ որ պարտությունն անխուսափելի է եւ ինքը հասկանում է սա նահանջելուց երբ որ խուճապ կա նահանջում են բոլոր ուղություններով բոլոր հնարավոր ուղություններով եւ մենք խոստում ունենք թեև թշնամի մեկ ճանապարհով դուրս գա քո դեմ 7-ով պիտի փախչի հիմա Պողոս առաքյալն ասում է հակառակվեք Սատանային եւ նա պիտի փախչի ձեզանից ինչ եթե որոշ քրիստոնյաներ չեն հակառակվում այլ հարմարվում են իրավիճակներին կուլ են տալիս իրավիճակները ոչ այդպես չի ես չեմ հավատում վերստին ծնվածի այս ֆորմատով կյանքին դա չի համապատասխանում ավետարանին բայց ինչ կասեք նրա մասին որ Պողոս առաքյալն ասում է պատրաստենք վրեժ լուծենք պատժենք ամեն անհնազանդություն բերթեր ենք քանդում խորհուրդներ ենք քանդում ես գիտեմ որ որոշ ծառայողներ մտածում են մենք ով ենք որ սատանային հակառակվենք մենք ով ենք որ սատանային կապենք մենք ով ենք որ սատանային արգելենք ամեն մարդ թող իր միտքը աճեցնի բայց ես գիտեմ ինչ է ասում Աստված ինչ է ասում Աստծո խոսքը եւ ինչ իշխանություն ա տվել ինքը եկեղեցուն կործանելու սատանայի գործերը առաջի Հովանես 3:8-ում գրված է սրա համար հայտնվեց Աստծո որդին որպեսզի քանդի սատանայի գործերը գործ կառակելություն նրա մասին գրված է որ նա քայլում էր բարիքներ անելով եւ սատանայից հարստարվածներին բժշկելով մեկ այլ տեղ խոսքը ասում է ինչպես նա էր այնպես էլ մենք ենք այս աշխարհում ունենալով համապատասխան իշխանություն ունենալով լիազորությունը որպես նրա լիազոր դեսպաններ ու ներկայացուցիչներ հայտնվելու ցանկացած իրավիճակում եւ նրա անունից հայտարարություններ անելու նրա անունից շտկումներ անելու նրա անունից ինչ որ բաներ արգելելու եւ ինչ որ բաներ հաստատելու այս երկրի վրա այս իրավիճակներում սիրելիներ Հայաստանում ու Արցախում այսօր կարիք կա որ աստծո որդիները լցվեն այս ճշմարտությամբ եւ քանդեն սատանայի գործերը դու կոչված չես համակերպվելու այս համաճարակային իրավիճակին եւ սրա քողիտակ արվող ամենատարբեր արհավիրքներին դու կոչված չես համակերպվելու այս պատերազմական իրավիճակին դու կոչված չես համակերպվելու քո հիվանդությանը քո տկարություններին դու կանչված ես դու կոչված ես դու ունես համապատասխան կարողություն իշխանություն եւ զորություն որպեսզի հակառակվես բոլոր թշնամու բերթերը քանդելով հնազանդ անդեսնես դրանք Աստծուն, Աստծո արքայության ավետարանին գրված է։ Ես ուզում եմ այդտեղը կարդամ, բացենք երկրորդ կորինթացիների գլուխ, հռոմեաների գլուխ, եփեսացիների 6-րդ գլխում Պողոս առաքյալն ասում է այսպիսով, սիրելիներ,
Զորացեք Տերով եւ նրա զորության կարողությունով եւ Աստծո սպառազինությունը հագեք, որ կարող լինեք դեմ կենալ չարության օրում եւ ամենը հագնելով կատարյալ լինել։ Այնտեղ խոսում է սպառազինության մասին, խոսում է հավատքի մասին, վերջում ասում է այս ամենի վրա առեք հոգու սուրը, որ Աստծո խոսքն է։ Շատ քրիստոնյաներ լավ տիրապետում են վահանի գաղափարին, բայց շատերը չեն հասկանում ինչ է նշանակում հոգու սուրը, որ Աստծո խոսքն է։ Շատերի համար է սրի գաղափարը փակված է, սրի խորուրդը փակված է, դրա համար ես աղոթում եմ, որ Սուրբ Հոգին բացի ուղղակի յուրաքանչյուրիս միտքը, որ հասկանանք ինչ է նշանակում հոգու սուրը, ինչպես է պետք աշխատել սրի հետ, ինչպես է պետք վարվել, որը գրված է Աստծո խոսքն է, այսինքն դեպք կա, իրավիճակ կա, որ դու պիտի խոսքը կիրառես այնպես, ինչպես կկիրառեին պատերազմի դաշտում սուրը, տեղ կա, որ դու պետք է խոսքը կիրառես այնպես, ինչպես կկիրառես սուրը արհեստավարժ մարտիկը, զինվորը, եւ Պողոս Առաքյալը պատահական համեմատություններ չի անում։ 2 Կորինթացիների 10-րդ գլուխ 3-րդ խոսքից կարդանք, որովհետեւ թեև մարմնով ենք վարվում կամ ապրում, բայց մարմնավորապես չենք զինվորություն անում, որովհետեւ մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծով զորավոր բերթեր քանդելու։ Խորուրդներ ենք քանդում եւ ամեն բարձրություն, որ գոռոզանում է Աստծո գիտության դեմ, եւ գերի ենք բռնում ամեն միտք Քրիստոսին հնազանդեցնելու համար, եւ պատրաստ ենք վրեժ առնելու ամեն անհնազանդության համար։ Սիրելիներ, սա շատ կարևոր է, ես ուզում եմ, որ մենք սերտենք սա, մենք հասկանանք ինչ է այստեղ գրված։ Թույլ տուր, որ Սուրբ Հոգին բացի քեզ, խնդրի, որ Սուրբ Հոգին սովորացնի քեզ, որտեվ գրված է, Հիսուսն ասեց, երբ որ ճշմարտության Հոգին գա, ձեզ կառաջնորդի ամեն ճշմարտության մեջ, շատ բան ունեմ ձեզ ասելու, բայց դեռ չեք կարող տանել, բայց երբ որ ճշմարտության Հոգին կգա, նա ձեզ կառաջնորդի ամեն ճշմարտության մեջ, ուղղակի բացի քո միտքը եւ թույլ տուր, որ Սուրբ Հոգին ես առումով առաջնորդի քեզ ամեն ճշմարտության մեջ։ Լսեք պատգամներ քո հոգևոր սպառազինության եւ իշխանության մասին եւ կերակրվեք սրանով, սրանով կերակրեք ձեր հավատքը, որովհետեւ հիմա ժամանակն է, որ եկեղեցին խոսի, հիմա պահը հասել է, ժամանակը, պահը հասունացել է, որ եկեղեցին արձակի խոսքը, որ եկեղեցին լինի որոշողը, որտեւ Աստծո խոսքն ասում է, ես քեզ գլուխ եմ անում եւ ոչ թե պոչ, ես քեզ վրա եմ անում եւ ոչ թե տակ, եկեղեցին որոշողն է, եկեղեցին իրավիճակ ների հունը փոխողն ու թելադրողն է, եկեղեցին հարմարվողը չի, այն արհավիրքն ու անորոշության խորուրդը, որ գնալով զորանում ու բարձրանում է, որևէ քաղաքական գործիչ, որևէ առողջապահական ոլորտի աշխատող չի կարողանալու դրա հունը փոխել, որտեղ սրանք հոգևորներում է, սրա հարցերը հոգևորներում պետք է լուծվի, եւ սրա հարցերը պետք է լուծեն հոգևորներում արհեստավարժ մարտնչողները։ Եվ Պողոս Առաքյալը խոսում է պատերազմի մասին, սերտեք պատերազմը, հավատքի հոգևոր պատերազմը, միտեղ ասում է Կողոսացիների թղթում, ասում է, ձեզ բարևում է Եպափրասը, որ ամեն ժամանակ աղոթքներում պատերազմում է ձեր համար։ Եվ Պողոս Առաքյալը պատահական բառեր չի օգտագործում, խնդրի, որ Սուրբ Հոգին բացի քեզ, սերտի սա, եւ ես ասում եմ, մենք գտնվում ենք հոգեվոր պատերազմի մեջ, մենք չենք ճանաչում զինադադար, մենք պահ չունենք զինադադարի, մենք պահ չունենք, ուղղակի այս ռուսերեն այս արտահայտություն լավ անջում, ռասլաբից ելնելու, մենք կարիք ունենք կանգնելու, նորոգվելու այս ճշմարտություններով, այս գիտությունով, այս հավատքով եւ գործածելու այն իշխանությունը, որ մեզ տրված է, այդ իշխանությունը քեզ տրված չի երկնքում գործածելու համար, այդ իշխանությունը քեզ տրված է խավարի եւ նրա ողջ զորությունը քանդելու համար, սատանայի գործերը քանդելու համար, հիմա այս երկրի վրա եղած ժամանակ։ Եվ սիրելի սերտի, հասկացի ինչ է քեզ տրված, հասկացի քո իշխանությունը։ Եփեսացիների առաջի գլուխը գնանք, այստեղ շատ հրաշալի ասում Պողոս Առաքյալը, առաջի գլուխ 15-րդ խոսքն եմ ես կարդում։ Նրա համար ես էլ լսելով ձեր հավատքը, որ ունեք Տեր Հիսուսի վրա եւ ձեր սերը դեպի ամեն սուրբերը, չեմ դադարում ձեզ համար գոհություն տալուց, ձեզ իմ աղոթներում հիշելով, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը, Փառքի Հայրը, տա ձեզ իմաստության եւ հայտնության հոգի։ Այո, ես էլ հիմա աղոթում, որ Աստված տա մեզ բոլորիս իմաստության եւ հայտնության հոգի, տեսեք ինչի համար, իր գիտությունով, որ ձեր սրտերի աչքերը լուսավորվելով գիտենաք,
թե ինչ է նրա կոչումի հույսը եւ ինչ է իր ժառանգության փառավոր մեծությունը սուրբերում։ Սուրբեր, եթե չգիտեք, ասեմ, դուք շատ հարուստ ժառանգություն ունեք նրանից։ Եվ Պողոս Առաքյալն ասում է, աղոթում, որ ձեր սրտի աչքերը լուսավորվելով հասկանաք, իմանաք ձեր փառավոր ժառանգության մեծությունը սուրբերում, եւ ինչ է նրա զորության գերազանց մեծությունը մեզանում։ Դու տիրապետում ես Աստծո զորության ողջ պոտենցիալով։ Գրված է Քրիստոսին հարուցանող զորությունը հիմա ձեր մեջ ներգործում է։ Դու որպես Աստծո որդի, Աստծո զորության կրողն ես, Աստծո իշխանության կրողն ես, Աստծո սպառազինության կրողն ես, եւ քո հոգում դու ունես այդ պոտենցիալը։ Ուղղակի խնդիրը սա շնչավոր իրականության մեջ արդեն կիրառելն է, կանխիկացնելն է այն իշխանությունը, որ դու ունես քո հոգում որպես նոր ստեղծված, որպես Աստծո որդի։ Իր կարող զորության հաջողությամբ, որ Քրիստոսում գործադրեց, նրան մեռելների միջից հարուցանելով, այս դրա մասին է ես խոսում, եւ իր աչքող մնստեցրեց երկնավորներում, ամեն իշխանությունից եւ պետությունից եւ զորությունից եւ տերությունից վեր, եւ ամեն անունից վեր, որ անվանվում է ոչ միայն այս աշխարհում, այլեւ այն հանդերձյալում։ Եվ ամեն բան հնազանդեցրեց նրա ոտների տակ, եւ նրան գլուխ դրավ եկեղեցուն, տեսեք ինչ ասում, նրան գլուխ դրավ եկեղեցուն, ում որ հնազանդեցրեց ամեն բան, եւ նրան գլուխ դրավ եկեղեցուն բոլոր բաների վրա, որ է նրա մարմինը, այն լրումը, որ ամեն ամենի մեջ լրացնում է։ Եկեղեցի, դու նրա մարմինն ես, եւ գրված է, որ նա Աստված Հիսուսին գլուխ դրեց եկեղեցուն, եւ Հիսուսի ոտքերի տակ հնազանդեցված էր ամեն բան, ամեն իշխանություն նրան տրված է։ Տեսեք ինչ ասում, ամեն իշխանությունից եւ պետությունից, եւ Պողոս Առաքյալ արդեն որ գիտենք սրա հեղինակը Պողոսն է, մենք գիտենք, որ ինքը խոսում է հոգեոր իշխանությունների, հոգեոր պետությունների մասին։ Եվ ամեն զորությունից ու տերությունից վեր, եւ ամեն անունից վեր, որ անվանվում է ոչ միայն այս աշխարհում, այլև հանդերձյալում։ Եվ ամեն բան հնազանդեցրեց նրա ոտքերի տակ։ Այստեղ կատարվեց Աստծո այն խոսքը, որ ասում է. «Օծ, ես թշնամություն եմ դնում կնոջ սերունդի եւ քո մեջտեղը, քո սերունդի մեջտեղը, դու նրա գարշապարը խայթես»։ Բայց նա քո գլուխը ջախջախի։ Տեսեք, Սատանան կպավ ստեղծագործությանն ամենակատարյալ մասին, մարդուն, եւ Աստված ասեց, հենց այդ տարբերակով ես քո գլուխը ջախջախելու եմ։ Եվ ոչ միայն այսքան, նա տվեց նաեւ եկեղեցուն, հավատացյալներին, եղբայրներին, աշակերտներին իշխանություն խավարի ու նրա ողջ զորության վրա, որպեսզի շարունակաբար կործանեն Սատանայի գործերը եւ քանդեն ամեն անօրինության խորհուրդ, հնազանդեցնելով ավետարանին։ Եվ մենք հիմա որպես նրա մարմին կարիք ունենք դրսևորելու, այսինքն անելու այն, ինչ որ Հիսուսը կաներ, երբ որ նա երկրի վրա լներ, կամ անելու այն, ինչ որ ինքը անում էր, երբ որ երկրի վրա էր, որտեղ գրված է. Ինչպես նա էր, այնպես էլ մենք ենք այս աշխարում։ Ուրիշ հեքիաթների պետք չի հավատալ, պետք չի հավատալ այն հեքիաթներին, որ դե հլը դու շատ պետքա հաց ու պանիր ուտես, որ ունենաս այդ իշխանությունը։ Ես այսօր շատ պարզ կարդացի Սևով Սպիտակի վրա գրված է Մարկոսի ավետարան 16-րդ գլխում. «Գնացեք ամբողջ աշխարհը, ավետարանը քարոզեք, նրանք ովքեր հավատան այս նշանները պիտի հետևեն, դևեր կհանեն, օծեր վեր կառնեն, նոր լեզուներ կխոսան, հիվանների վրա ձեռ դնեն, պիտի առողջանան, անգամ մահարի դեղ թույն խմեն, պիտի նրանց չվնասի, նրանք ովքեր հենց նոր քո քարոզելով հավատացին Հիսուսի անվանը»։ Եվ ես չգիտեմ, ով է մցրել այդ հոգևոր պրակտիկան եկեղեցիներում ու հավատացյալի կյանքում, որովհետև պետքա դու շատ մասնակցես ժողովների, պետքա նորադարձի հանգրվան անցնես, պետքա դառնաս խմբի լիդեր, լիդերից հետո դառնաս 50-ապետ, հետո դառնաս 100-ապետ, հետո դառնաս տարածքային հովիվ, հետո էլ եսին բախտ վիճակվի, թե չէ դևերը քեզ հնազանդվեն, թե չէ սա ամենամեծ սուտն է, որ մտել է եկեղեցի, ամենամեծ ստություններից մեկն է, և ցավոք սրտի սա մտել է եկեղեցի, եկեղեցու ծառայողների միջոցով։ Դրա համար Աստուխոսն ասում է, այդպիսիններից հետ քաշվի։
Ուշադրություն դարձրեք ինչ եք լսում, ուշադրություն դարձրեք ու մեկ լսում, Հիսուսն ասեց նայեք թե ինչ եք լսում, սիրելիներ, ինչ որ լսում եք, համաձայնեցրեք դա, ընդհանուր հայտարարի բերեք նոր ուխտի հետ, նոր ուխտի իրողության հետ, բարին ամուր բռնեք, սերտեք Աստծո խոսքը, ինչը ասում, քո մասին, քո իշխանության մասին, և եթե Եթե Աստված թշնամություն ա դրել կնոջ սերունդի եւ թշնամու սերունդի մեջտեղ, նշանակում ա ոչ թե բավարարվենք նրանով, որ մեկ անգամ Հիսուսը ջախջախեց Սատանայի գլուխը, այլ հիմա որպես Հիսուսի ներկայացուցիչներ ես երկրի վրա, այլ խոսքերով ասած, որպես Հիսուսներ ես երկրի վրա, շարունակենք քանդել նրա գործերը, նա արդեն պարտված ա, նա արդեն զինաթափված ա, բայց մենք քանդում ենք նրա գործերը, որոնք հենված են խափեության վրա, ստության վրա. Նա գալիս է եւ քեզ հուշում ա, որ դու հիվանդ ես, եւ պետք ա սա այս ստությունը քանդել, այս ստության բերդը քանդել եւ հնազանդեցնել ավետարանին, որ նրա վերքերով մենք բժշկված ենք։ Եթե ինչ որ իրավիճակ քո ընտանիքում բարձրացել ա, եթե ինչ որ դժվար իրավիճակի միջով ես անցնում, եթե ինչ որ խնդիրներ ունես, ֆինանսական խնդիրներ ունես, առողջական խնդիրներ ունես, ընտանեկան քո փոխհարաբերություններում խնդիրներ ունես, գրված ա դու Քրիստոսի միտք ունեք, դու ունեք համապատասխան իմաստություն, զորություն ու կարողություն բոլոր իրավիճակներում վարվելու այնպես, ինչպես Քրիստոսն էր, ամեն բանում հաջողակ, ամեն բանում մեկ քայլ առաջ, եւ նա ամեն բան գիտեր, եւ մեր առումով գրված ա դու Քրիստոսի միտքը ունեք, Քրիստոսին ոչ մեկ չկարողացավ երկրի վրա բռնել, գրված ա եթե ես իմ անձը չդնեմ, ոչ ոք չի կարող վերառնել, ոչ ոք իշխանություն չունի, քանի անգամ փորձեցին նրան մոտենալ, գրված ա չհաջողվեց որևէ մեկին բռնել, մինչև որ նրա ժամը կհասներ, մինչև որ ինքը իր անձը կդներ։ Հիմա մենք գիտենք մեր անձը դնելու խնդիր չկա, կարիք չկա, միայն հարցը ավետարանն ա, մենք մեր անձը դնում ենք ավետարանի համար, այլևս մարդկության համար խաչվելու հարց չկա։ Հիմա մենք քարոզում ենք արքայության ավետարանը, այն հաշտության խոսքը, որ մեզ տրվել ա, տարածում ենք դա, եւ Պողոսն ասում ա նրա անունով պատգամավորություն ենք անում, պատգամաբերություն ենք անում, հաշտվեք Աստծո հետ։ Մեր խնդիրն ա հիմա քարոզել ավետարանը, ոչ միայն քարոզել, այլ նաև աշակերտ դարձնել, սովորացնել, կիրառել, որ նրանք Աստծո լիազոր ներկայացուցիչներն են, ունեն իշխանություն, ունեն ճիշտ դիրք, ունեն շահավետ կարգավիճակ սատանային հակառակվելու գործընթացի մեջ, եւ սովորացնենք բանացնել իրենց հավատն ու իշխանություն, այսինքն դարձնենք նրանց աշակերտներ եւ քանդենք սատանայի գործերը, հայտնվի ցանկացած իրավիճակում այնպես, ինչպես կհայտնվեր Հիսուսը։ Եթե դու հայտնվել ես ինչ որ իրավիճակում, որ այդտեղ դա բերդ ա, դա գոռոզացած ա Աստծո գիտության դեմ, դա ինչ որ բարձրություն ա, որ գոռոզացած ա նրա գիտության դեմ, քանդի դա, այսինքն վերադարձրա որդիական կարգավիճակին համապատասխանող, այսինքն այսպես ավելի պարզ ասեմ, այնպես ինչպես որ կաներ դա Հիսուսը, այնպես ինչպես կշտկեր այդ իրավիճակը Հիսուսը, դարձրու այդպես, այսինքն հնազանդեցրա ավետարանին, հնազանդեցրա Քրիստոսին։ Եթե դու հայտնվել ես հիվանդի մոտ, մի վախեցի ձեռք դնել ու առողջանալ նրա, ու առողջացնել նրա, որտեվ դու ունես այդ իշխանությունը, ասեմ ավելին, դու ունես նաև այդ պատվերը Հիսուսից, գնացեք ամբողջ աշխարհը ավետարանի քարոզ, նրանք ովքեր կհավատան այս նշանները կհետևեն։ Հիսուսը ասեց ամեն իշխանություն ինձ տրվեց երկնքում ու երկրի վրա, ուրեմն գնացեք, ինչի ասում ուրեմն գնացեք, որտեվ ինքը տվեց մեզ այդ իշխանությունը, ինքը տվեց մեզ, որպեսզի մենք շարունակենք այն պրոցեսը, այն գործընթացը, ինչ որ սկսել էր նա այս երկրի վրա, եւ մենք այսպես ասած, մեղմ ասած, պարտավոր ենք հասկանանք սա եւ վարվենք այսպես այս երկրի վրա, սա շատ կարեւոր ա սիրելիներ։ Դրա համար Եփեսացիների առաջի գլուխ 21-րդ խոսքը նորից եմ կարդում, ամեն իշխանությունից եւ պետությունից եւ զորությունից եւ տերությունից վեր Քրիստոսին նստեցրեց, ամեն իշխանությունից, պետությունից, զորությունից վեր, որ անվանվում է ոչ միայն այս աշխարհում, այլև հանդերձյալում, եւ ամեն բան հնազանդեցրեց նրա ոտքերի տակ։ Սա նշանակում ա, որ ամեն բան հնազանդեցված ա նաեւ քո ոտքերի տակ, որտեղ ինչպես նա էր, այնպես էլ մենք ենք այս աշխարհում, եւ Հիսուսը մեզ ուղարկեց, որպեսզի շարունակենք լինել
Աստծո ներկայացուցիչներ այս երկրի վրա։ Նա արեց միակ բանը, որ մենք չենք կարողանենք, նա վերականգնեց որդիությունը, որդեգրությունը, որդիական կարգավիճակը, նա ջախջախեց սատանայի գլուխը, նրան զինաթափեց, մերկացրեց, հայտնապես խայտառակեց իրանում։ Եկեք կարդանք էլի այս տողերը, Կողոսացիների թղթում ասագրված։ Ես ուզում եմ անպայման սա կարդամ, Կողոսացիների երկրորդ գլուխ, իմիջայլոց առաջի գլխից միտեղ կարդամ, որովհետև Աստված հաճեց, որ նրանում, այսինքն Հիսուսում, բնակվի Աստվածության բոլոր լիությունը մարմնապես, և նրանով ամենքը հաշտեցնի իր հետ, խաղաղություն անելով նրա ձեռքով, նրա խաչի արյունով, թե երկրի վրա, թե երկնքում լինողներին։ Մյուս տեղում գրված է, Աստված հաճեց, որ նրանում բնակվի Աստվածության ամեն լիությունը, և դուք նրանում բնակված է Աստվածության ամեն լիությունը, դա գրված է Կողոսացիների երկրորդ գլխում, 9-րդ խոսքից, որտեղ նրանում բնակված է Աստվածության ամեն լիությունը մարմնապես, և դուք նրանով լցված եք։ Նրա մեջ բնակվում է Աստվածության ամեն լիությունը, և դուք էլ նրանով լցված եք, այսինքն մեծ տրամաբանություն պետք չի, որ հասկանանք, որ մենք էլ ենք լցված Աստվածության ամեն լիությունով, և դուք նրանով լցված եք, որ նա է ամեն իշխանության և պետության գլուխը։ Հիմա մի քանի համար անցնենք առաջ, 14-րդ խոսքից, 2-րդ գլխի 14-րդ խոսքը, և ջնջեց այն մեզ հակառակ ձեռագիրը հրամաններով, որ մեզ հակառակ էր, և նրան վեր առավ մեջտեղից, և խաչապայտի վրա բևեռեց, սա օրենքն էր Մովսեսի օրենքը, և նրան խաչապայտի վրա բևեռեց, իշխանություններին և պետություններին մերկացնելով հայտնապես խայտառակեց, և նրանց հաղթանակեց իրանում։ Հիմա մենք գործ ունենք մի թշնամու հետ, որը պարտված է, որը հայտնապես խայտառակված է, որը մերկացած է, որը զինաթափված է։ Ցավոք սրտի, նա հիմա ևս աշխատում է նույն իր մարտավարությամբ, ինչպես որ նա կիրառում էր Եդեմում, այսինքն սուտը, խաբեությունը։ Եթե նա կարացավ ինչ որ մեկին խաբի, ուրեմն նրան հաջողվեց ամեն բան, Եդեմում նա խաբեց, որ դեռ Աստծո նման չէ, կուտեք և Աստծո նման կլինեք, հիմա ևս հավատացյալներին, հավատացողներին փորձում է խաբել, որ ոչ, դուք վսյոտկի Աստծո նման չեք, դրա համար մենք գիտենք, ում հետ գործ ունենք, մենք նրան վերաբերվում ենք ոչ թե տկարը թույլին, այսինքն տկար ուժեղին, այսինքն մենք տկար ենք նա ուժեղ, ոչ թե հավասարը հավասարին, այլ վերևից ներքև, որպես զորավորը տկարին, որտև գրված է հակառակվեք և նա պիտի փախչի, երբեք զորավորը չի փախչում տկարի առջևից, այլ տկարն է փախնում զորավորի առջևից, դու որ ունես իշխանությունը խավարի և նրա ողջ զորության վրա, սա Աստծո ամենամեծ զավեշն է սատանայի գլխին, որ անում է, որտև նա ոչ միայն տվեց այդ իշխանությունը Հիսուսին, այլ տվեց ամեն Հիսուսին հավատացողին, որպեսզի ամեն մեկը բոլոր իրավիճակներում, աշխարի բոլոր ծայրերում, բոլոր կոորդինատներում հանդես գա որպես Հիսուս, այսինքն Հիսուսի հարության միջոցով բազմաթիվ Հիսուսներ արձակվեցին երկրի վրա քանդելու սատանայի գործերը, որպեսզի նրան նա անգամ չհասցնի էլ մոռանա ինչ տեղի ունեցավ Գողգոթայի խաչի միջոցով և հարության միջոցով։ Սիրելին, սա շատ կարևոր է, ես խնդրեմ տարածեք եթերը, որպեսզի մեր մյուս քույր եղբայրներն էլ տեսնեն, ովքեր որ չեն տարածել, եղեք օրհնված, և շարունակում ենք աղոթել, բարեխոսել Արցախի համար, Հայաստանի համար, մեր ժողովրդի համար այս դիրքից, այս կարգավիճակից, որ Հիսուսին տրվեց իշխանություն ջախջախելու սատանայի գլուխը, Աստված ասեց, թշնամություն եմ դնում կնոջ և քո սերնդի մեջտեղը, և նա պիտի ջախջախի քո գլուխը, և Հիսուսը տվեց, փոխանցեց մեզ այդ իշխանությունը, արդեն երևի թե կրկնակի, երակի և էլ ավելիով, ամեն իշխանություն ինձ տրված է, գրված է, ուրեմն գնացեք, սա նշանակում է, որ նա ամեն իշխանությունը նաև տվեց մեզ, ի նկատի ունեմ սատանայի գործերը քանդելու վերաբերյալ, մեզ մենք ունենք իշխանություն արգելելու ցանկացած խորուրդ, երևույթ, բարձրություն, որ Աստծու գիտության և Աստծո մտադրություններին չի համապատասխանում մեր համար, եկեք լցվենք սրանով, վերցնենք մի քանի րոպեներ այս խոսքից հետո,
ուշարնակեն աղոթել։ Ես այս մի քանի օրը մեր աղոթքաժողովի ամբողջ ժամն եմ խլում, բայց եկեք փորձենք հարմարվել գերբնական չափանիշներին ժամանակի ու տարածությունից ավելի վեր, ասա մի քանի րոպեներ ուղակի վերցնենք ու ամեն մեկս ով որտեղ որ կա բարեխոսենք մեր երկրի համար, թույլ տուր որ հոգին անբարբար հառաչանքով բարեխոսի, որտեղ գրված է որ նա Աստծուն վայելած կերպով է բարեխոսում սուրբերի համար, մենք որպես Աստծո սուրբեր, Աստծո որդիներ այս երկրի վրա ենք շտկելու իրավիճակները ավետարանի համապատասխան, հնազանդեցնելու բոլոր իրավիճակները Քրիստոսին եւ ավետարանին։ Եղեք օրհնված, Տեր Իսուս Քրիստոսի շնորհքը ամենքիս հետ լինի։ Ամեն։